պարոն Հակոբյան, որտեղ մի մասս ուղիղ եթերում ենք, էլի։ Այսինքն մենք ճիշտ ենք հասկանում, որ վերաքննիչը բավարարել է դատախազության բողոքը, Կներեք, կթեքվեք բայց մենք ճիշտ ենք հասկանում, որ բեկանել է դա տնային կալանքի որոշումը։ Այո։ Դա ի՞նչ է նշանակում։ Դա նշանակում է, այսինքն տնային կալանքի որոշումը չէ, երկու որոշում ա եղել, վարույթ հարուցելու եւ վարույթի հարուցման արդյունքում որոշում ա կայացվել։ Երկու որոշումներն էլ վերացրել ա վերաքննիչ դատարանը։ Այսինքն դա ենթադրում է, որ պարոն Կարապետյանը պէտք է տեղափոխվի Բաքվ։ Այո, թե ոչ։ Ենթադրվում ա, բայց պատճառաբանական մասը պետք ա կարդամ, նոր ձեզ ասեմ։ Դա նշանակում է, որ տնային կալանքը համարել է, առաջին ատյանի տնային կալանքը համարել է ոչ ճիշտ, այսպես մարդկային Դատարանը, հակակոռուպցիոն վերաքննիչ դատարանը գտել ա, որ վարույթ չպիտի հարուցվեր։ Եթե այդ որոշումն ա կայացրել, ուրեմն տնային կալանքի հիմքերին չէր կարող անդրադառնալ։ Այսինքն ուժի մեջ է թողել առաջին ատյանի դատարանի կալանքի Չէ, ուժի մեջ չի թողել, վերացրել ա որոշումը, բայց պատճառաբանությունները հայտնի չի։ Եթե վերացրել է տնային կալանքի որոշումը, նշանակում է կալանքն է։ Տրամաբանությունը դրա մասին ա հուշում, այո։ Մերսի։ Նոր է, վերցրել ու եկել եմ։ Ես կարող եմ ասել, 80 թերթանոց որոշում ա։ Քանի էջ։ 80 թերթ։ Դու էջ։ Չէ, չէ։ 8 թերթ, 80 թերթ եւ